Բավական երկար ժամանակ է անցել, ինչ դուք արդեն մարսկետի կաշտում եք, ինչ փոփոխություններ կարող է ձեր մարզում։ Կարծում եմ դրական փոփոխություններ։ Ինչ առումով։ Բոլոր առումներով։ Ձեր հարցադրումների հետ կապված բոլոր առումներով։ Իրականում կային նման խմբավորումներ եւ այժմ դրանք վերացված են։ Խմբավորումներ կարծում եմ բոլոր տեղերում կան եւ կատեգորիկ ասել դադարեցված են, դադարեցված չեն, այս պահին չեմ ասում, որտեւ իրավապահարուններն են բոլորով զբաղում։ Ես այնքանով որքանով համակարգում եմ։ Կարծում եմ ամեն ինչ նորմալ է, օրինահար քաղաքացիները նորմալ կարող են ապրել, նորմալ ապրումը ստեղծագործում են, իսկ ովքեր փորձեն իրենց վերդասել օրենքից, կհանդիպեն իրավապահ մարմինների կոշտ արձագանքին։ Նախկին մարզվեց Սուրիկ Խաչատրյանի օրոք վախի մթնոլորտի մասին էր խոսում մարզում, հիմա որքանով է Խաչատրյանի ազդեցությունը մարզում։ Կարծում եմ Բախի մտնելով մարզում չկա, դրանով կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Չկա որևէ մեկի ազդեցությունը, հետևաբար չկա նաև Բախի մտնելորդը։ Պարոն Պողոսյան, վեցին իրականացվելու է նաև ոչ միայն դատավորների, այլ պաշտոնյաների կողքով անցնել, այսպես ասած, մարզպետների ձեր կողքով անցնել։ Իսկ ինչու կողքով, ուղիղ թող անցնի։ Ես առիթ եղել եմ ասել եմ։ Իհարկե, բացարձակ մի կարգի մտավախություն չունեմ։ Ձեր մարզը սահմանակից է Իրանին և գիտեք, որ թմրանյութերի տեղափոխման բացահայտումներ են լինում այս առումով, ինչպեսին կլինի ձեր գործը։ Նորից եմ ասում, իրավապահ մարմինները, պատկան մարմիններն են դրանով զբաղվում են նորմալ, բնականաբար ցանկացած դեպքի վնասազերծման, հայտնաբերման, պարագայում տեղեկացնում են, նորմալ աշխատում են, նորմալ ցուցանիշներ են արձանագրում։ Իմ քայլը հանուն Սյունիքին Վարշավա եղավ, դրանից հետո ներդրումներ կամ ուղղություններ մենք դաշտին հավաս ակտիվացել է մարզում։ Բավականին ակտիվացել է, այս պահին էլ հենց իմ քայլը բիզնես համաֆորումի մասնակիցներից մի քանիսի հետ ընթացիկ աշխատանքներ ենք տանում։ Ինչ ոլորտներում կարող ենք IT ոլորտում եւ արտադրության ոլորտում։ Երկու արտադրության ոլորտում, մեկը ձկնարդյունաբերության հետ կապված, մեկը մսի մթերման կետի հետ կապված, նաև տուրիզմի զարգացման հետ կապված երեք ուղղությամբ։ Նախնական տվյալներ կան, թե ներդրումները որքան են կազմելու։ Կարծում եմ այս պահին ճիշտ չի լինի, որ թիվ հնչեցնեմ, որովհետև քննարկումների փուլում ենք։ Իսկ որքան աշխատատեղ է ծառայելու։ Նախնական հաշվարկներով 100-ից ավել։ Վարչապետը Սևազգեսների մասին էր խոսում, Սյունիքում կան նման։ Առիթ եղել է ասել եմ, ճիշտ չեք ընկալել հարցադրումը, Սևազգեսներ կամ այլ հանդերձանք հակնողներ շատ կան, ովքեր փորձում են իրենց օրենքից Սևազգես դա հանդերձանք է, կարող է գունավոր շորով լինի, բայց փորձ իրեն օրենքից վեր դասել։ Խոսքը նրանց մասից է, քրեացին հանցավոր միջավայրի հեղինակությունների, բոլոր նրանց, ովքեր փորձում են իրենց օրենքից վեր դասել։ Այ խոսքը դրանց մասին է, ով կփորձի իրեն օրենքից վեր դասել, կհանդիպի համապատասխան կոշտ արձագանքի պատկան մարմինների կողմից։ Դա պետք է հարցնեք պատկան մարմիններից, իրենք վերման ենթարկում են, թե չէ, մարզպետարանը նման գործառույթներ չի իրականացնում։